Intel suicide the level higher standard betchuni. Arachitik noch. Kamarachitagamatur. For Boloros Havasare. Boloros Miasine. In Yanki Master. Botune. Armenur Havanisa. Բարի բարի Մեր բարևն այսօր արեգակ է Մեր բարևն այսօր արդար է Մեր բարևն այսօր փշոտ է Ջերմագին է Մեր բարևն այսօր աստծոն է Եթե պետք է Մենք բարև կտանք առավոտ լուսով, մթան խավարում, ծրտին, մրիկին, մեր աղոտքներում, օրորոցի արչև, եթե պետք է, մենք բարև կասենք խրամատներում, սիրելի քույրեր և եղբայրներ, Երանի թե այս տոնը տոնեինք, ավելի լիասիրտ, Եվ լիարժեք, երանի տոնեինք այս տոնը այն համոզմունքով, որ շուտով այլևս չենք ունենա մուրացիկ մանկիքներ, ընչազուրկ մեծ մայրիքներ, հուսալքված ծնողներ, գաղթող երտասարդներ, պատերազմից որդակորույս մայրեր և իրենց կեսին կորցրած այրիներ։ Երանի, երանի այն օրը, երբ սերը կհաղթեր ատելությանը, ճիշտը կեղծիքին, արժանապատվությունը ստրկաբտությանը։ Երանի այն օրը, երբ մենք կմաքրեինք մեր տունն ու մեր հայրենիքը, մեր միտքն ու հոգին։ Եվ եկել է այդ օրը, այն սկիզբ առավ փետրվարի 18-ից, և այդ օրը նաև այսօր է։ Երբ յուրաքանչյուրս կին ու տղամարդ, երտասարդ ու ալեհեր, ձերկ ձերկի տալով գնում ենք, գնում ենք, գնում ենք ինքնամաքրման և ինքնամաքարման, ինքնախոստովանման և ինքնագնահատման, գնում ենք սիրով ու հավատքով, գնում ենք ուժեղ և ուժգույն, գնում ենք հպարտ ու հաղթական։ Այո։ Մեր երազները վեհ են ու ջինչ, մեր սրտի ծաղիքները գույնս գույն են ու անթարան, մեր ճանավարը ազնիվ է և լուսավոր։ Բարև քույրեր։ Բարև։ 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 Բարև։